ժամանակների պայմանագրեր, տասնյակ ու հարյուրավոր միլիոնավոր դրամների, եւ երկրորդը դուք եք կարծում, որ ընդունելի է ծեծը, այսինքն ծեծել են Հայաստանի ինքնիշխանության համար բլոգերին, ով բացահայտել է կոռուպցիոն սխեման։ Շնորհակալ եմ դեպի հարցի համար, նախ մի ընդհանուր ֆոնային բանացում, որպեսզի իմ հետագա պատասխանը անթերցումների դեմ չտա։ Առաջինը ես կարծում եմ, որ մենք վերաբերումից որևէ մեկի ամենության կամ հավաքածը հաղթելու իրավունք չունենք, ես նկատում եմ, քանի որ դուք նշեցիք դրվագ, որը ես այդքան չգիտեմ, մանրամասն վկայակոչելով կոռուպցիոն սխեմայի եւ այլն, բայց ուզում եմ ասել հետեւյալը, որ կոռուպցիոն սխեմայի դուք նշեցիք ներքինից, ես կարող եմ ասել, որ կոռուպցիոն սխեմայի մեջ դերավորված մարդ չի կարող լինել մեր թիմից։ Եթե նույնիսկ այսօր մեր թիմից է, եւ հանկարծ պարզվի, որ այն կոռուպցիոն սխեմայի մեջ ներգրավված չի, այդ պահից ինքը կդադարի ներգրավված է, ներգրավված, եթե պարզվի, որ ներգրավված չէ, ինչ է ասում, եթե պարզվի, որ կոռուպցիոն սխեմաների մեջ ներգրավված չէ, ինքը ինչպես եղել, այնպես էլ կշարունակի մնալ մեր թիմից, իսկ եթե պարզվի, որ կոռուպցիոն սխեմայի մեջ ներգրավված է, ինքը չի կարող լինել մեր թիմից։ Այսինքն հիմա դուք ինչ եք նկարագրում, նկարագրում եք մի սխեմա, որով որևէ մեկը կարող է յուրացնել պետական բյուջեի որևէ գումար, այդպիսի մարդը չի կարող իմ եւ մեր քաղաքական թիմից լինել, չի կարող ուղղակի։ Բացառվում է, որ այդպիսի մարդը լինի մեր քաղաքական թիմից, բայց ես էլի ասում եմ, ես սա չեմ ասում անձի մասին կոնկրետ, որովհետեւ իդերցո կա ես չգիտեմ անձանոթները, անկեղծ եմ ասում։ Բայց սա որպես սկզբունք, եկեք սա արձանագրենք, ինչ դեպք է վկայակոչել, սա իմ ունիվերսալ պատասխանն է մնացած բոլոր դեպքերի մասին։ Երկրորդը, բռնությունը, որևէ բռնություն չի կարող ընդունելի լինել ինձ համար եւ մեզ համար, որտեղ դա նաեւ քաղաքացիական պայմանագրի կուսակցության հիմնարար փաստաթղթի եւ մեր գաղափարաբանության եւ գաղափարախոսության մաս է, եւ ես ուզում եմ սա հստակ արձանագրեմ, որ այս մասով էլ տարընթերցումներ չլինեն։ Մեզ համար կարող է լինել այն ասում, որպեսզի էլի տարընթերցումներ չլինեն, օրենքով սահմանված դեպքեր կան եւ գուցե նաեւ դեպքեր կան ինքնապաշտպանության եւ այլն օրենքով սահմանված ուժի կիրառման դեպքեր կան, այս դեպքերը ես նկատի չունենալով ասում եմ, որ ընդհանուր առմամբ բռնությունը մեզ համար անընդունելի է եւ մենք կարծես շատ հստակ ենք այս հարցում եւ նման հարցերում։ Կոռուպցիան, ով չտեսնված, չլսված, պոզով կոչով կենդանի չի, այն դեպքը աղմկահարույց, որը քննարկեց ամբողջ Հայաստանը, տեղի է ունեցել այն բացահայտման հիման վրա, որը ես ձեզ ասեցի։ Ես պատկերացնում եմ, եթե ընդդիմադիր հայացքներ ունեցող որևէ մեկի մասին, որևէ լուր հայտնվել մամուլում, ձեր քննչականը, դատախազությունը ինչ արագությամբ կզբաղվեր դրանով, որքան ժամանակ այս, որևէ գործ հարուցվել է, այսինքն կոռուպցիան ոնց է, մսխումը ոնց է լինում, ձեր համար ընդհանրապես տարօրինակ չի, որ ձեր ֆրակցիայի անդամը մեկ անձից գնումներով հարյուրավոր միլիոն դրամների պայմանագրեր է կնքում քաղաքապետարանի հետ, որտեղ փաստացի աշխատում է, եւ որի շինարարություն պայմանները չի բավարարում, որը բացահայտել են մարդիկ։ Երկրորդը, այդ որ ձեր համար բռնությունը ընդունելի չի, մենք դա ոնց պիտի տեսնենք, ոնց պիտի հասկանանք ընդունելի է թե չէ, դատապարտել եք, աշխատում է մինչև հիմա այդ մարդը, ավելին, ում որ բռնության է ենթարկել բոլորիս աչքի առաջ, իր վրա ավելի ծանր հոդված է դրվել քրեական, ձերբակալվել տարվել է ոստիկանություն, ու այն մարդը, որ բռնություն է կիրառել, կարծում եմ այստեղ տարընթերցում չկա։ Մինչև հիմա պաշտպանաբանը որևէ գործողություն չի ձեռնարկվել, այսինքն ոնց պիտի հասկանանք ձեր համար ընդունելի է թե չէ, ձեր վարկով մենք հիմա հասկանում ենք ոչ թե որ ընդունելի չի, այլ որ խրախուսելի է, այդ եք դուք ցույց տալիս։ Լսեք, որպեսզի հստակ լինի, ցանկացած մեկը ով պետական բյուջեից կոռուպցիոն սխեմա է ձեռնարկում եւ փողատանում իմ անձնական թշնամին է, ցանկացած մեկը ով ուզում է լինի, որպեսզի պարզ լինի։ Այդ մնացածը, լսեք, հերիք է ինձ քննիչի, դատախազի, օպերի, լիազոր, մի կողմից առավոտից իրիկու ասում են սուպեր վարչապետական համակարգը, հեռախոսը վերցրեց, այս արեց,
Ես ասում եմ ձեր ասած դեպքի մասին լսում եմ առաջին անգամ, որովհետև պատկերացրեք ես ավելի կարևոր գործեր ունեմ։ Երկրում ստեղծված է ինստիտուցիոնալ համակարգ է։ Գալիս են իրավապահ համակարգ, մենք օրենսդրական փոփոխություններ ենք արել, եւ այդ թվում քննչական կոմիտեն եւ հակակոռուպցիոն կոմիտեն գալիս ազգային ժողովում հաշվետվություն է տալիս։ Եթե որևէ մեկը կասի, որ վարչապետը ինձ ասել է, որ կոռուպցիայի դեմ չպայքարես, եւ ընդհակառակը որևէ մեկը կասի, որ ես չեմ ասել բոլորին, որ ով որ կոռուպցիայով զբաղվում իմ անձնական ճշնամին է, դուք հիմի եկեք մեկ էլ ասում եք բանում, բայց գիտես բանում սադոմ մասիվի, էները անցնում էին 4 հոգի նստած են, մեկը պապազած, բաս են ոչ կրնի, այդ քեզ բան, դա ձեր զբաղվելու գործն է, պատգամավորեք զբաղվեք, ինստիտուտներ կան երկրում, ես ուզում եմ միա ձեր դիրքով, դուք ուզում եք երկիր ինստիտուցիոնալ ի վերջո ըլնի թե չըլնի, երկրորդը ես ասում եմ դատապարտում եմ բռնությունը, դատապարտում եմ այդ կոնկրետ դեպքը եւ մենք նաեւ մեր ինչքան տեղյակ են Երևանի քաղաքապետարանի մեր գործընկերները այդ խնդիրը նաեւ կոմունիկացրել են մեր կոալիցիոն գործընկերներին։ Ինձ համար տարբերություն չկա, ես սկզբունք եմ ասում։ Հիմա դուք ուզում եք, ինչ եք ուզում։ Ես քաղաքապետի հարցով չեմ զբաղվում, բայց քաղաքապետի հարցով պետք է զբաղվեն ինստիտուտները, ովքեր զբաղվում են քաղաքապետի հարցով, այդ թվում քննչական կոմիտեները, այդ թվում իրավապահ մարմինները։ Իսկ երբ որ հարցը կդառնա քաղաքական հարց, դա արդեն ունի նաև քաղաքական որոշակի գործիքներ, որոնք նաև կկիրառվեն։ Հիմա դուք սենց բորբոքված, վրդովված, ինչ եք ասում։ Դուք այդքան չգիտեք, ասֆալտես արին, այն արին, առավոտից երկու մենք ենք դրանով զբաղվում։ Մենք ենք դրանով զբաղվում։ Այդ ով այդան, որը ասֆալտի, այդ մեկի մյուսի հարցերը բարձացնում, էս անում, ով է դրա համար ստեղծել ինստիտուտներ, դուք եք ստեղծել։ Բա կոռուպցիայի պայքարի համակարգով է ստեղծել, սկսած բանից կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովից, հակակոռուպցիոն դատարանից, շարունակած հակակոռուպցիոն կոմիտեով եւ այլն եւ այսպես շարունակ։ Իրավունք ունեք գնացեք պայքարեք, բավարարներները փոխեք։